Օճառ։ Օճառը ստեղծվել է հեռավոր անցյալում և ժամանակի ընթացքում դարձել է անհրաժեշտություն։ 19-րդ դարի Միքինիկոս նշել է, որ երկրի հարստության և զարգացման աստիճանը կարելի է որոշել այն բանից, թե որքան օճառը սպառվում այդ երկրում։ Օճառի մասին հիշատակում կա նաև Երեմիայի 2:22-ում. «Եթե բորակով լվացվես և շատ օճառ գործածես»։ Առաջին դարում հռոմեացի բնակետ Պլինյոս ավագը իր աշխատություններում հիշատակում է գալիական Սայպո բառը, որտեղից էլ առաջացել է հայերեն սապոն բառը։ Իտալացիները, իսպանացիները և ֆրանսիացիները օճառի արտադրության կենտրոնը համարում են հենց իրենց երկիրը։ Օճառի պատրաստման համար օգտագործում են ծիծենու յուղ, պինջապեր և նաև ձկան յուղ, սակայն դա օգտագործում են լվաց քաներից, այլ ոչ թե լողաներից, սակայն միայն սրանով չբավարարվեցին և սկսեցին օգտագործել ծաղիկների, բույսերի և մրգերի բուրմունքը, որպեսզի այն օգտագործելիս ավելի հաճելի բուրմունք ունենա։ Աֆրիկացիները շատ են սիրում կրել զարդեր, որոնք պատրաստում են հենց իրենց ձեռքերով։ Զարդերը լինում են ծաղիկների գույնզգույն սերմերից, կենթանի ժանիկներից և թռչնի փետուրներից։ Աֆրիկյան մշակույթի յուրահատուկ մասն է կազմում դիմակները։ Դիմակները պատրաստում են կենթանու ոսկորներից, ժանիկներից, փայտից, կարմիրից, ողանձից և նույնիսկ թռչունների փետուրներից։ Աֆրիկյան դիմակները ներմուծված են իրենց ասվածներին և հոգիներին։ Աֆրիկյան դիմակները գրում են հատուկ տոներին։ Աֆրիկացիներն ունեն յուրահատուկ սովորություններ։ Աֆրիկյան էթիոպական ցեղի աղջիկներն ինձ գեղեցկության համար մեծ կինոմիջով։ 15 տարեկանում նրանց մայրերը դոնակի օգնությամբ կտրում են իրենց ներքև շուրթը և այդտեղ սկավառակ տեղադրում։ Սկավառակը տարեց տարի մեծանում է։ Որքան մեծ է սկավառակը, այնքան ավելի մեծնիկ և հնարավորություն ունի դվյալ անձը։ Ճապոնացիները մեծ տեղ են տալիս իրենց հինամանդույթներին, որոնցից մեկն էլ ճապոնական թատրոնն է, կաբուկի։ Թատրոնում միայն խաղում էին կանայք, սակայն հետագայում նրանց են միանում նաև տղամարդիկ։ Նրանք ունեն հատուկ խոլը, որը կիմանո է կոչվում, և ունեն հատուկ դիմահարդարում։ Դիմահարդարման ժամանակ դեմքի ձեռքը մոմ է քսում և ապա սպիտակ ներք։ Վերջում կարմիր և սև գծեր են քաշում շուրթերին և աչքերին։ Ներկայացման վերջում դեմքին մետաքսեք տոր են դնում և շպար անցնում է մետաքսի մեջ։ Սամուրայները ճապոնական ռազմիկներ են, նրանք կրվում են մարտի դաշտում, նրանց սյունը կոչվում է կատա, երբ որ նրանք գերեն են կրում իրենց թշնամուն, նրանք իրենց սիրով սպանում են իրենց, դա քաջության նշան է, որը կոչվում է հարակիրի։